Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում Ազատ Շփումն է։ Դե ի՞նչ։ Երեկվա խուլիգաններին դեռ կանդրադառնանք, առանձնապես այլ թեմայի մասին չենք էլ կարող հիմա տրամադրվել ու խոսել, առավել ևս, որ բոլորիս աչքի առաջ հերթական անգամ մի փոքր տարբեր սցենարով պատրաստվում էին հոկտեմբերի 27-ի կրկնություն իրականացնել, և բավականին լավ պատրաստված, բայց փառկասու թե մեր ոստիկանները, թե մնացած կառույցները հավուր պատշաճի իրենց գործը իրականացրեցին, ինչի համար շատ շնորհակալ եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ես շատ լավ գիտեմ, թե քանի օր է արդեն շատ քիչ եք քնում արևիտակ, այդ ворնոցներին դեմ հանդիման կանգնած, կես մետրից 1 մետրից ընդհուպ միջև դիպչում եք դրանց, դրա համար ամբողջովին գիտակցելով իրավիճակը շնորհակալությունս եմ հողում ձեզ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի կրկնում եմ, եւ ասեմ, որ շատ շատերը, ովքեր ինձ ճանաչում են, նրանց անունից նույնպես ընդունեք շնորհակալությունը ձեր հասցեին։ Բոլորիս աչքի առաջ տեղի ունեցավ այն, ինչ որ տեղի ունեցավ, առանձնապես մեկնաբանությունների երևի թե կարիք էլ չկա, ինքս բազմաթիվ հարյուրավոր զանգեր եմ ստանում շատ բարկացած մեր քաղաքացիներից, ովքեր որ այն աստիճանի են արդեն բարկացել, ընդհուպ միջև հաշվե հարդարի մասին են խոսում, մի կերպ եմ կարողանում հանգստացնել ու ասել, որ ոչ, մենք իրավական պետություն ենք և առաջնահերթ իրավապահ մարմինները պետք է իրենց աշխատանքը իրականացնեն, և իրականացնում են, երբ որ չձգեն ու հարկավոր լինի, անհրաժեշտ լինություն լինի ժողովրդի զարկը իրենց ճակատներին ստանալու և զգալու, իհարկե այդտեղ որևիցե խնդիր չկա, բայց առայժմ պետք է սթափվել և չտրվել էմոցիաներին։ Խոսեմ մի փոքր նախ և առաջ սրանց մեջ տարածված այն կարծիքից, տեսեք ոնց է, հատուկ ռազմավարություն, հատուկ բարեր, հատուկ նախադասություններ, որով որ կարողանում են պահել իրենց շուրջ որոշ մարդկանց և նրանց դարձնել մսաղացի ենթակա մասայի, հա, ասենք օրինակ 3 մոտ 100 մարդ տեղափոխվել է տարբեր բժշկական հաստատություններ ու ոստիկանություններ, մեջները ոչ մի տեսանելի մեկը չկա, որովհետև երկրորդ պլանում են, իրենք հենց վիդեոյով էլ երևում է Վազգեն Գալստանյան խուլիգանը հրում է ոստիկանին, հարվածում է և ժողովուրդը հարցակվում են, և այսօր էլ դեռ ասում է, լավ եմ արել, ինչ որ արել եմ, լավ եմ, ճիշտ եմ ասել, ինչ որ ասել եմ, թե դու ուր ճիշտ բառն ուր, թուղթ ու գրիչը տան ձեռը, ճիշտ բառը գրելուց հինգը սխալ կանես։ Ինչն են, ինչով են հիմնականում կերակրում, հա, տեսեք, նախ այդ վիրավորներին, անկեղծ ասած, ինձ համար մի հաշիվ է, ես ուրիշ ժամանակ կարող է և առողջություն մաղթեի, կարող էի համբերություն, փորձեի բացատրել, բայց կներեք, հոգնել ենք 2 ամիս շարունակ բացատրելուց, և մենք մեղավոր չենք, որ պիտի արդեն, ինձ շատ, ինձ հետաքրքիր են ոստիկանների առողջությունը այս պայմաններությամբ, որովհետև նրանք հասարակական կարգն են պաշտպանել իմ ընտանիքի, իմ երեխաների ու այդպես 3 միլիոն քաղաքացիների, իրենց 500 հոգուց։ Մնացածը ինձ քիչ են հետաքրքիր, անկեղծորեն եմ ասում, և առհասարակ այդ Սև ու սպիտակի մասին հիմա կանդրադառնամ։ Մարդկանց մեջ ներարկել են, տեսեք, սև ու սպիտակի են բաժանում։ Երեկ ես խոսում եմ մի քանիսի հետ, ովքեր ներկա են եղել ընտեղ, ասում եմ, ինչի ես ընտեղ։ Նախ շատ դժվարությամբ ես մտնում երկխոսության մեջ, որովհետև այնպես են գազազացրել, որ նորմալ լեքսիկոն չեն օգտագործում, բայց նյարդերդ հանգիստ պայելու դեպքում կարողանում ես հասնել դրան։ Բա դուք եկաք սև ու սպիտակ բաժանարար գծեր, ուրեմն ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի այստեղից ասում եմ, իմ ու Վազգեն Գալստանյանի միջև այո հստակ գունանշան կա, ինքը սևա, ես սպիտակ,
ինչ որ հարցեր կան իմ եւ Թերի Հայաստանի Հանրապետության քաղաքացի Ռոբերտ Քոչարյանի ու իր ընտանիքի անդամների հատկապես քաղաքականությամբ զբաղվող փոքրիկ գլխիկի միջև հստակ գունանշում ու գծանշում կա ես սպիտակ եմ իրանք սև ինչ որ հարցեր կան կան ինչ որ հարցեր իսկ քաղաքացիների մեջ ա դրվել այդ գծանշումը հա ճիշտ հակառակ անգամ երեկվա դրությամբ վարչապետը ազգային ժողովի նախագահը եւ այլն պատգամավորները ամենատարբեր հղումներով ներկայացրել են որ ճիշտ հակառակ հոգատար են բոլորիդ հանդեպ նույն բանը երբևէ լսել սեր բառը երբևէ լսել ենք սրանց բերանից անեցկից բացի հայոյանքից բացի բակա գործանշում բա կարող է ամբողջ հասարակությունը դες մի ատոնա ոչ այո ես ինձ ամեն ինչ անում եմ ավելի ու ավելի հստակ այդ գծերը որպեսզի լինի բայց ատելություն չեմ սերմանում իմ գնահատականն էլ թե ինչու է այդպես բոլորին պարզ է ինչ է ինչի իմիջայլոց այդ ով որ սև ու սպիտակ ասում էր ու ումից բողոքում եք հետո ձեր հետ էր աշխատում հետո եկեք հիշենք Այնպես որ կարծես թե գծանշում անողները հրահանգը այլ կենտրոնից էր եկել։ Հիմա Վազգեն Գալստանյան ստախոս ֆեյքերի արքա եկեղեցա պիղծ սրբա պիղծ անձին անդրադառնանք, որը պարզվում է նաև մանկապիղծա եւ Այս գործողությունների շրջանակներում այս նյութը թռել էր ուշադրությունից։ Մանկապիղծ ոչ թե ֆիզիկական բռնության առումով, այլ շատ ավելի վատ։ Թալինի մանկապարտեզը չի գործում շուրջ 11 տարի, շնորհիվ եւ հոգուտ այսօրվա սրբազան կոչեցյալին։ 2003 թվականի ապրիլի 30-ին 3 թվականին 20 տարի առաջվանից Թալինի քաղաքային ավականու 2003 թվականի ապրիլի 7-ի որոշման հիման վրա նվիրաբերության պայմանագրով հաստատվեց առաքելական Սուրբ Եկեղեցուն է Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցուն է հանձնվել Թալին քաղաքի Միասնիկյան փողոցի 8-րդ հասցեում գտնվող թիվ 1 մանկապարտեզը Ըստ նվիրատվության պայմանագրի սահմանված կետերի նվիրառում պարտավոր է պահպանել մանկապարտեզում գործող խմբերը կազմակերպելով մսուր մանկապարտեզ առնվազն 50 երեխաների համար 2012 թվականի մարտի 28-ին Թալին քաղաքային համայնքի ղեկավարի որոշմամբ եւ նվիրատվության պայմանագրով որի կողմերը նվիրատու Թալինի համայնքապետարան եւ ուշադրություն նվիրառու Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցի ի դեմս այդ ժամանակ Արագածոտնի թեմի առաջնորդական տեղապահ Տեր Բագրատ Վարդապետ Գալստանյան վերոնշյալ մանկապարտեզը անհատույց որպես սեփականություն նվիրատվությամբ հանձնվել է հայ առաքելական եկեղեցուն 13 թվականից առ այսօր մանկապարտեզը չի գործում, չի ծառայում իր նպատակին եւ տարեց տարի վատթարանում է շինության վիճակը։ Նշեմ, որ այս պահին Թալին քաղաքում գործում է թվով 1 մանկապարտեզ, որը չի կարողանում սպասարկել բոլոր երեխաներին։ Ստացվում է, որ այս պարագայում տուժում են եւ երեխաները, եւ նրա ծնողները, Եվ համայնքը այս առումով հարկ է նշել, որ երեխաները զրկվում են նախադպրոցական կրթության իրենց իրավունքից։ Հայրենիքը փրկող սրբազան Բագրատ, դուք 11 տարվա ընթացքում չեք կատարել ձեր պարտավորությունները, ոչ միայն չեք կատարել, այլ նաև հնարավորություն չեք տվել, որպեսզի շինությունը վերադառնա համայնքին եւ ծառայի իր նպատակին։
Սա է ձեր փրկության օրակարգը։ Այսպես եք պատկերացնում մեր հայրենիքը։ Ցե ձեր առաջնային նպատակներից է դեռ մանկուց փչացնել հասարակության բարօրությունը։ Զրկելով անգամ երեխաներին այն իրավունքից, որը նրանց կյանքի զարգացման և կայանալու գործընթացում հիմնասյուներից է։ Փրկելու մասին եք խոսում։ Առաջինը փրկեք Թալինի մանկահասակ երեխաներին, նրանց վերադարձնելով իրենց մանկապարտեզը, որտեղ հաճախելով նրանք առաջնայինը կսովորեն ինչպիսին պետք է լինել և որն է իրական հայրենասիրությունը։ Դե եկեղեցապղծության մասին լուսաբանել ենք, սրբապղծության հիմքերը ներկայացրել ենք, սա մանկապղծություն չի, ապա ինչա։ Դեռ Գյումրի գնալուց թե գալուց է էլ Թալինի մոտ մի հատ նկար էր ուղարկել, թալինցիները ինձ գրկախառնվեցին, ողջում էին, մի քանի հոգի ընդեղ կային դաշնակներից երևի։ Հիմի այդ գրկախառնվողներին ասեմ, նպատակահարմար է գտնում, որ Թալինի երեխաները մի մասը չունենան մանկապարտեզ, իսկ այս պետությունը այն նման երևույթների համար, քանի որ այդ շինարարությունն էլ արդեն այնպիսի շինություններն էլ այնպիսի վիճակ են, որ գուցե նրանց վերականգնելը շատ ավելի դժվար է, արդեն 500 մանկապարտեզի ռազմավարական ծրագիր է իրականացնում այս դավաճան իշխանությունները։ Մեկը գրել էր այդ երկխոսության մեջ, որ մտել է իրանց էջերում, դե 4 կողմից հարցակվել էին, բայց լավ էր, մի երկու ադեկվատ մարդ կային։ Ես պետք է ապրեմ իմ հայրենիքում, ասում Ազիզ ջան, արցախցին ըստ էության ապրում էր իր հայրենիքում, դրա համար մնաց անհայրենիք, որովհետև չցանկացավ հասկանալ հայրենիքի, հայրենիքը պետության վերածելու կարևորությունը, չցանկացավ մարտնչել այդտեղ, ես խոսքը զենքով կռվելու մասին դեռ չեմ խոսում, քաղաքական առումով, քաղաքացիական առումով, այո, ցավոք սրտի, դա այդպես է, և մենք էլ ապրել ենք մեր հայրենիքում, և մենք էլ մի 30 տարի չենք գիտակցել, թե պետությունն ինչ է, և դա է պատճառը, որ այսօր շատ մեր հայրենակիցների ինքներս դա ըմբռնած լինելով կապ չունի, ես ինքս կարող ա ուրիշ բան լավ չըմբռնեմ, ինձ ավելի լավ ըմբռնողը թող բացատրի, ես շնորհակալ կլինեմ միայն, փորձում ենք ներկայացնել, թե ինչ ա պետությունը և հայրենիքն ու պետությունը որտեղ ա պետք նույնականացնել և ինչու, որ չմնաս առանց պետության ու առանց հայրենիքի, այստեղ ա խնդիրը։ Արցախցին քիչ էր սիրում իր հայրենիքը, ոչ, բայց մարդ օրինակ, հարամիկ մարդ, ինչ պիտի իմանա պետության բանը, ասենք կարևորությունը, ասենք եթե խորացած չլինի, իսկ ինչու նրան չեն ներկայացրելու բացատրական աշխատանքներ տալ, որովհետև վաճառելուց են եղել։ Այ այդպես ապրում էր իր հայրենիքում, ինչ որ մի պահից սկսած որոշ գերտերության այլևս անհրաժեշտ չէր, որպեսզի այդտեղ ապրեն մարդիկ իրենց հայրենիքում, և 4 օր անց այլևս իրենք չէին ապրում հայրենիքում։ Գիտեք ինչ, հիմի տեսնում ենք, որ Արցախից եկած շատ հայրենակիցներ այս շարժման մեջ են, իհարկե դրանով դա նույնպես օգտագործվում է թե հայ ժողովրդի, թե հայ պետության դեմ, իրենց ահա այս չիմացությունը օգտագործելով, բայց մի այսպիսի բան էլ կա, թող չփորձվի որևիցե մեկը ինձ համոզել, թե արցախցին Կիրանցի համար կռիվ ա տալիս։ Այս շարժումը սկսել ա Կիրանցից ու Կիրանցի համար, չէ, սկսվել ա կներեք, սկզբում ոսկեպարից ու ոսկեպարի համար, հետո դարձավ եկեղեցի եկեղեցու համար, հետո Կիրանցից Կիրանցու համար,
ինչ որ մեկը կա, որ ինձ կարողանալու է համոզել, այդ գլխավոր խուլիգաններից սկսած, վերջացած այդ տեղի ներկաներից, որ դուք իսկապես Կիրանցի համար կռիվ եք տալիս, Կիրանցի համար կանգնել Կիրանցում, ասում եք մինչև վերջ մնալու ենք, ինչի չմնացիք։ Երբ որ վարչապետ, ուրեմն սա ես ուղիղ բան եմ ձեզ ասում, ժողովուրդ ջան, սա հստակ ուղիղ ինֆորմացիա տեղից, գնացել հասել եմ այդ վայրը, բերքաբեր, Գիրանց, ոսկեպար, բաղանիս, տեղում մարդկանց հետ, քաղաքացիների հետ շփվել եկել եմ։ Երբ որ առաջին այցելությունը եղավ վարչապետի, երբ որ նոր պիտի սկսվեր այս գործընթացը, վարչապետի այցից հետո այդտեղի գյուղերում որքան որ արցախցիներ կային տեղավորված, էթնիկ զտումից փրկված եւ տեղավորված, դե հիմի ես իրենց չեմ մեղադրում, բայց այնուամենայնիվ դե վախը սրտներում է, հիմի նոր են, ասենք սահմանի թուրքի բերանից եկել, ասենք հեշտ է իրանց խաբել, էլի ես իրանց չեմ մեղադրում, բայց ես ես ինֆորմացիան ասեմ, դուք վերլուծեք։ Հաջորդ օրը արցախցի չի եղել ընդեղ, կարող է մաքսիմում մի ընտանիք մի տեղ, որի մասին չեմ իմացել։ Հիմա Երևանի կենտրոնում ինձ ուզում եք համոզեք, որ Կիրանցի կամ Հայաստանի Հանրապետության մասին են խոսում, պղծել եք ամեն սուրբ բան։ Իմիջալոց ես կոչ եմ անում Սիրահարների այգու, այգուն վնաս հասցրած ցանկացած քաղաքացու ամենամեծագույն տուգանքներն ու պատիժները դնել դրանց վզին, որով հետև առհասարակ, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացի է հանդիսանում որևիցե մեկը, պիտի Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիների համար տեղադրված գույքի համար սրտացավություն առնվազն դրսևորի և հոգատարություն։ Սա իրենց հոր Դուքյանը չի, ոչ էլ թուրք տաճկական իրենց յուրտաների կողքերն են ֆրֆռում, որ ինչը որտեղ, ով որտեղ ուզի թրկի, ով ինչը ուզի քանդի, որովհետև միևնույնն է, քոչվոր ցեղ են, հեսա առաջ են շարժվելու, դա իրենց հայրենիքը չի։ Այդ աղպամանները, որ հանում շարում են ճանապարհ են փակում, բոլորի մասով տուգանք, դա հանրային գույքն է, հասարակության գույքն է, ոչ մեկի հոր սեփականությունը չի, իրենց հոր սեփականությունը իրենք կրկնապատկել, հազարապատկել են, հենց հանրային գույք չգնելու հաշվին իրենց ժամանակներում, այդ դրա համար արժեքը չգիտեն։ Այսօր կանգնել կառավարության շենքի մոտ, անիծում է այն աշխատակիցներին, խուլիգանը, պիղծը, հետո ասում են սև ու սպիտակ ինչի ես դնում, ոչ չդնեմ, եթե ես Ալավերդիում տեսել եմ այն աշխատակիցը, ոնց է մտել է տիների ցեխերի մեջ գործանում, որպեսզի մարդկանց կյանքը օր առաջ շտկի, եթե որ տեսել եմ ոնց են շատ արագի մեջ ամբողջ աշխարհին զարմացել, թե ոնց կարող են այդքան արագ փորձեն գոնե առաջնային խնդիրները վերացնել և փորձեն ճանապարհները, ուղիները, հետիոտնի անցումը, մեքենաների անցումը ապահովել, երբ որ ես դա տեսել եմ, խուլիգան, ոնց կարող եմ իմ ուքո մեջ սև ու սպիտակ չգծել, երբ որ դու կանգնած անիծում ես այն աշխատակցին, վաղը որ տունդ մի բան, այն Արծվիկ Մինասյանի տղի տունը չէր պաժարենք, այդ այնը չէր եկողը, այս երկրի համար մի բան չարասեր, երկրից գողացածներ, պիղծեր, թալանչիներ, Արցախ գողացածներ, հանրության զգացմունքները գողացածներ, միլիարդավոր զենքերը հանեցիք յուղը վրեն, տվեցիք թուրքին, այսօր եկել կանգնել ստեղ, ինչ եք փրկում,
Բայց այլ ռուսի միջոցով է զենքերը գոնե հանեիք։ Կարժ դաթար մեր եթերում։ Վերադառնանք, սիրելի հեռուստադիտողներ։ 20 թվականից հետո ամեն ասուր մեկին հետ խնդրանքով, մեկին աղաչելով, մեկին պարտադրելով, մեկի հետ վիճելով, մեկի հետ թուրու թվանք դառնալով, մեկի հետ թշնամանալով, ամեն ժոպեով, ժամով փորձել եմ բացատրել, որ պետք է հարկեր վճարել։ Այդ ձեր պղծած հասարակության մի լայն շերտի, ձեր կեղտոտած հասարակության մի լայն շերտի, ձեր կողմից հանցագործ դարձրած, այո, հանցագործությունը ՀԴՄ չտպելը, հանցագործ դարձրած քաղաքացիների մի լայն շերտի, դուք եք դարձրել այդ մարդկանց այդպիսին, խնդրում էի ՀԴՄ տպեին, և այդ կուտակացներից, գումարներից, միայն միլիարդից ավել գումար, զենքի մասին չի խոսքը, քեշ փողի մասին է խոսքը, միլիարդ, մոտ միլիարդ 200 միլիոն եկել է Արցախ, մեր բոլորիս հաշվից, մեր բոլորիս, իմ ծնողի թոշակի հաշվից, ձեր ամեն ինչից, բոլորը մի խոսքով բոլորի հաշվից, հիմա ես առաջարկում եմ, երեքսա եթերով յութուբյան ասել եմ, բացում եք համակարբանը, կարկուլյատրը, խպում եք, 1,200,000,000-ը, հեշտ մաթեմատիկայա, բաժանած 120,000-ի, ինչ թիվ ենք ստանում, 10,000, ամեն մեկիտ քեշ 10,000 փող ենք տվել, բա արցախցիներ, միատ չեք ուզում հասկանակ ուր այդ փողերը, 5 օքով եկել եք օրինակ, $50,000 պիտի ձերքը փող լիներ, քեշ փող, ես դուք Հայաստան մտնելուց արդեն կարող էիք տուն առնել, ութ հոգանոց ընտանիք $80,000 տուն կարող էիք առնել, ձեր սեփական տունը, բա ինչի չենք տեստում, մեկիտ գնասելու, մի ռոպե արի ստեղ է, վիցյա ես, պիցյա ես, պեցյա ես, Շահրամանյան ես, եմ որ հավարաբար Դավոյթին բաբայան տանում էր թողներ Շուշի ադրբեջանցիների մոտ հետ գայր, բա ես ուր են ես մեր փողերը, հիմի եք պետության դեմ բողոքում եք, չէ որ ձեզ համար տուն չի կարողանում ես շատ ծանր վիճակում արագ տեմպերով ապահովի, խոսում եք, բա 5 միլիոն է տալիս ընդամենը ու չգիտեմ ես բաներ եք անում, գնացել եք պահանջեք, ուր այդ փողերը, պահանջել եք գոնե միակ, թե վախենում եք, թե որովհետև սա ժողովրդավար իշխանություն է, գիտեք որ կարելի է պահանջել, բայց նրանցից վախենում եք, տիկնակ եւ պարոնակ ստրկամիտներ, իսկ ես չեմ վախեցել, ու ինձ նման 100,000-ավոր մարդիկ չեն վախեցել, ու իրենց ռադ են արել, քշել են այլևս իշխանությունից, ու նայք երբեք չեն լինելու իշխանություն այլևս, որովհետև իրենք զավթել են մի ամբողջ երկիր և վաճառել մյուս հայրենիքը, վամ սլաբո, ձեզ ավելի ծանոթ խոսքերով դիմեմ, էլի, ինչի՞ չեք գնում պահանջեք, ես կտեսնեմ արդյոք մի օր դա, վստահեցնում եմ, երբ որ տեսնեմ կգամ լուսաբանելու, սա միայն քեշ փողի մասին եմ ես խոսում, ես չեմ խոսում մի քանի միլիարդի զենքի մասին, մի քանի միլիարդի ընդամենը 2 տարում, 3 տարում, մի քանի Հայաստանի Հանրապետության համար այդ զենքերը չի գնվել, գնվել Արցախի համար, մի քանի միլիարդի, բա չեք հարցնում 20 տարում ինչի ունեինք ընդամենը 500 միլիոնի մետալալոմ, պաստորեն հնարավոր էր գնել միլիարդավոր դոլարների զենքեր, բա ինչի չեինք գնում, չեք հարցրել այդ հարցը, որովհետև առաջես չի եղել, որովհետև վաճառած են եղել, մնացածը ժամանակի հարց էր, փողը վերծրած էր, ապրանքը կար, մնում էր տվծվեր,
Իսկապես դու կարծում ես Ռուսաստանը չի ունեցել տվյալներ, որ 20 թվին պատերազմա լինելու։ Լուրջ եք ասում։ Իսկապես դու կարծում ես այդքան տուֆտա երկիրը, բայց որ մենք ասում ենք տուֆտա երկիրը խիկ նեղվում։ Հապկից են խոսում։ Եվ բրավո Փաշինյան Նիկոլին, բրավո, այսօր, այսօրվա ելույթը, դե երեք ամբողջը ասվեց, ամբողջը, մի բան էլ պակաս, այն մնայիք դալիճում, լսեիք ավելին, բա այսօր հարցեր չունեիք, որ տենց չու թռակ դալիճից, թե այսօր, թե պլանները ամբողջը կենտրոնացած էր երեկվա վրա, այսօր արդեն ներուժ չէր մնացել, ձեր խուլիգանական դրսևորումների համար, Այ այսօր ասվեց այն ինչ որ վաղուց էր պետք ասել։ Արձանագրում եմ, Բելարուս երբեք չեմ այցելի, քանի նախագահ է Ալեքսանդր Լուկաշենկոն։ Այս պահից Հայաստանի Հանրապետության ոչ մի պաշտոնական ներկայացուցիչ Բելարուս չի այցելի։ Նիկոլ Փաշինյան։ Բա, ու շարունակում է, ՀԱՊԿ Ղեկավարներից մեկը հայտարարում է, թե 44-օրյա պատերազմը նախապատրաստելուն մասնակցել է։ Ինչ որ մարդկա կասկացում է, բանը, Լուկաշենկոն Պուտինի գիտակցությամբ մասնակցել։ Մարդկա, որ կասկացում է, որ չէ դե Լուկաշենկոն առանձին է մասնակցել։ Առանց Պուտինի գիտակցության։ Մասնակցել է, քաջալերել է, հավատացել է, ցանկացել է Ադրբեջանի հաղթանակը։ Բա դրանից հետո ես պիտի գնամ Բելարուսի նախագահի հետ ՀԱՊԿ ֆորմատում նստեմ հարց քննարկեմ։ Բա դուք չեք, որ խոսում եք արժանապատվությունից, սկզբունքայնությունից։ Իրավիճակ կա, որ ԵԱՏՄ-ում ու ՀԱՊԿ-ում ինչ որ առումով ստիպված եմ լինելու։ Բայց այնպես չէ, իսկ Բելարուս այլևս ոչ ոք չի այցելելու։ Մինչև ոչ, տեսնենք ինչ կլինի։ Դուք ունեք սկզբունքայնություն, ունեք արժանապատվություն, Տիկին Խամոյան, այդ որ մեկը իբր չգիտեք, որ Հայաստանի Հանրապետության միջով Միջանցկի մասին է կռվում Ռուսաստանը, դեռ պետականության հարցը դնենք մի կողմ, այդ որ մեկը չգիտեք, բա եկեք խոսենք, տեսնենք, իսկ դուք ինչ գիտեք։ Կարող է արևմուտքը մեզ ասում է, Միջանցք տվեք, մենք էլ ձեզ ռազմավարական աջակցություն ցուցաբերենք։ Ինչ որ տենց բան լսել եք, ինչ որ միտեղ։ Ինչը չգիտեք։ Ու ամենազազրելին, ամենազազրելին դուրս են եկել, մարդի մեկի կրկնությունն են ուզում բան։ Բանաս, ուզում են, իպր իրենք ցավում են մարդի մեկի համար, հիմա էլ իպր տենց, բան, չէ ասկացանք, ես ու մեկ ապուշի տեղ, կգնակ, ձեր այդ նախիրին ապուշի տեղ կդնեք, լավ, ձեր նախիրին, մարդի մեկը, ի տարբերություն երեկվա, հետ ընտրական պրոցես էր և ընտրությունները խախտելով զավթել էր Սերժը իշխանությունը։ Եվ այո, պիտի էտ արյունը թապվեր, ովով Քոչարյան ու Սերժը առանց արյան չեն կարա։ Իմիջայլոց, այդ ներկայացուցիչներին հիվանդանոցներում ընկած ասեմ, երեք, դու գիտեք իրենք բանը, նեղվել են, որ դուք հիվանդանոցում եք, ոչ, նեղվել են մեկ այլ բանից, որ դուք հասել եք հիվանդանոց, որովհետև չեք մեռել, չեք զոհվել, չեք վախճանվել, այդ դրանից են նեղվել, իրենց համար 10-20 զոհը, ոնց որ Վազգեն Մանուկյանն էր ժամանակին ասում, հետաքրքիր զուգատիպություն ա, չէ՞ էս երկու Վազգենների, պետք ա իրենց քաղաքական գործունեությունը առաջ տանելու համար, բայց հանկարծ ոչ ոք չզոհվեց, այդ դրանից են նեղվել։ Հիմա եկեք պատկերացնենք, եթե դուք մեռած լինեիք այդտեղ, հաջորդը ինչ էին խոսելու և ինչ էին անելու։
Զգում եք, չէ՞, որ այստեղ շահարկվելու էր ձեր արդեն մեռած մարմինը։ Այ այդպես, այ հենց այդպես 44 օրյա պատերազմի ժամանակ երազում էին, որ մաքսիմում շատ տղեր կզովեն։ Երազում էին, այ դրա համար սարկում էին թե շրջափակումները, թե ծախում էին թուրքին ճամփեքը, անտառների միջի արահետները, թե նայում ես այս կողմից գալիս են 2000 հոգի, ոնց որ թե մենք էլ նկարում ենք, գիտենք, բայց ինչ-որ սնարյատ չի իջնում այդտեղ, ամեն ինչ էին անում, որ շատ տղեր կզոհվեն, որովհետև ինչքան շատ տղեր կզոհվեն, այդքան ցավոտ, այդքան հնարավոր կլինի զավթել իշխանություն։ Եվ նաև դա էր պատճառը, որ սկզբի շրջանում քանի պաշտոնական թիվ չկար, 4000-ի տեղը 10-12000 թիվ էին ասում։ Այդ թիվը իրենք երազանքով էին ասում, ասես շուրթերին մեղր էր կպնում, երբ որ ասում էին, որովհետև իրենք երազում էին գոնե այդքան զոհ լիներ այդտեղ։ Դուք հասկանում եք գոնե ում կողքն եք կանգնած։ Ինչքան շատ զոհ, այնքան հնարավոր էր, որ իրենք զավթեին իշխանություն։ Իշխանություն իրենց ոչ մի բան անհրաժեշտ չի։ Ու չի էլ եղել։ Ու նաև այդտեղ, այո, ցավալին, երբ որ այս պրիմիտիվ քայլը չգիտակցող զինվորան զովածների ծնողներ կան դրանց կողքին։ Ու մուղերը կարողացան լվանալ, ովքեր լավ, ի սկզբանե հնարավորա մինչև հեղափոխությունը արդեն անտիպատիա ունեին Փաշինյանի հանդեպ, դա նորմալ է, բայց կանգնել նրանց կողքին, ովքեր Արցախում էին, որպեսզի ավելի ու ավելի շատ տղեր կզովեն, սա կներեք ինձ համար աբսուրդ է արդեն, սա աբսուրդ է, երբ որ տեղում ցանկացած, ես մի կողմ, ես չեմ ուզում ինքնագովազդ դառնալ, ցանկացած այդ պատերազմում, ցանկացած կռված թող կամավորի հարցրեք ինչեր ու ինքը ձեզ կասի, երբ որ այդտեղ եղածի աչքերի տեսածին չեք հավատում, ձեր ենթադրություններին ու քաղաքական շարարկումներին եք հավատում, որովհետև այդպես հաճելի է, դե պատահում է, պատահում է, երբ որ ես հասկանում եմ ձեր զգացմունքները, ծնողը չի ուզենա իմանա, որ իր տղու զոհվելուն երազողներ են եղել, սա հասկանում ենք մենք։ Եվ դրա համար երբեք չենք ցանկացել շահարկել, մոտեցել ենք որպես հերոսացին ծնողներ, ցանկացածին, հարգանքով, որովհետև պղծություն առնվազն քո պետության ու քո համար զոհված տղու ընտանիքի անդամներին շահարկել նեղ անձնական կամ նեղ խմբարկին շահերի օգտին։ Եվ այդ պղծությանը գնացողներ են եղել։ Ես ուրեմն երեկ մի հատ վիդեո, երեկ չէ առաջ օրը, մի հատ տեսանյութ աչքովս ընկավ, որտեղ Գառնիկը մի հիմարություն էր, ախմախություն էր դուրս տալիս ըստ էության, հասկացա, որ կարողա կոնտեստից կտրած է, ու քանի որ ինքս չեմ սիրում նման բաներ, մենք ավելի ազնիվ աշխատանքի կողմնակից ենք էլի, մենք մեզ հարգում ենք և մեր քաղաքացիների բնականաբար նույնպես, դա տարածեցի ու վերևը գրառում արեցի, այս տեսանյութն է պտտվում, ժողովուրդ ջան, ճիշտ է, մեծ հաշվով իշխանության օգտին է, բայց կեղծ սուտ բան ես չեմ կարող ինձ թույլ տալ, եթե կտեսնեք ամբողջ նյութը, խնդրում եմ ուղարկեք, ուղարկեցին, նայեցի ու իսկապես կոնտեստից կտրած էր, բայց մեծ հաշվով միտքը նույնն էր, ի՞նչ է նշանակում, թե դու կարող ես աչք փակել, որ քո կողքերը կլինեն սրբապիղծներ, մանկապիղծներ, ի՞նչ է նշանակում դա, ասում եմ իմ կողքին կարող են այսպիսի մարդիկ է լինեն, այսպի ես ոչ չեմ կարող բոլորին վերահսկել, ասում են ես ինչս տեղա չեմ գա, ինչս տեղա չեմ գա, եկեք փող, բայց պես է, բանուն էլ սրբազան պայքար եք դրել, ինչքան պիղծ կա այդ տեղա, բայց ենք ասում, մոռացեք, որ հանրությունը ինչ-որ մի պահից չի նայելու
որ այ այստեղ դաշնակ կա, այստեղ հանրապետական կա, բայց ոչինչ պետության համար գնա։ Չի լինելու դա։ Դա չի լինելու։ Դուք ձեր քաղաքական գերեզմանը ինքնուրույն եք փորել։ Իմիջայլոս մինչև քաղաքականապես կհուղարկավորվեք, այնտեղ արդեն ինչ աղպասես թափել եք։ Բայց միևնույնն է, մեր մոտեցումը ազնիվ է եղել։ Ինչը դուք չգնահատեցիք, չգնահատեցիք ու կանգնել անեծքներով խոսում եք ում հասցեին։ Վազգեն, զովածի ծնողից չես 25,000 դրամ ուզել, որ հուղարկավորություն կազմակերպես։ 25,000 դրամ, 400,000 դոլարանոց մեքենա ես քշում, ես ինչ մի մեծ հայրենասեր ես, մեքենայի համարներով մենակ մի հատ արցախցու տուն է անում, ընդ որում 5 սենյականոց։ Ես ինչ հայրենասերներ եք դուք։ Գիտեք, ժողովուրդ ջան, ես միշտ ասել եմ, ես չեմ երբեք նախանձով չեմ վերաբերվել մարդկանց ունեցվածքին, ճիշտ հակառակ, միշտ ասել եմ, ցանկացած հայ աշխարհում թող լինի միլիարդ հատեր, ես լինեմ բոլորի ստրուկը, ամենաաղքատը լինեմ ես։ Ես ուզում եմ, որ իմ հայ ազգը լինի հարուստ, ու լավ ապրի, ինձ, ես էլ թող լինեմ ամենաաղքատ մարդը, բայց ձեր հաշվին, ոչ թե այն մյուսի երեխու մանգապարտեզի հաշվին, ոչ թե այն մեկի հավատքի եկեղեցու հաշվին, այն մյուսի մինուճարտղի ուտեստի հաշվին, պոստերում կանգնած կամ հագուստի հաշվին, զենքի հաշվին, այստեղ է խնդիրը, ոչ թե թե ինչ ունեք, ինչ չունեք, ինձ դա քիչ է հետաքրքիր, ինձ հետաքրքիր է այն, որ դու գողացել եք հազարավոր մանուկներից ու ծերերից, դու գողացել եք հիվանդանոցներից, հիվանդից, քանի որ եթերը մոտենում է ավարտին, ժողովուրդ ջան, մի հիանալի ստեղծագործող աղջիկ կա, ում նյութերը շատ կարդում եմ, շատ լավ ձեռագիր ունի, իհարկե տարբեր ուղություններով սիրո մասին, երբեմն նաև քաղաքականության մասին ունենում է գրառումներ, ինձ շատ հավանում եմ, ցավում եմ առհասարակ, որ ժամանակակից ստեղծագործողների գործեր չկան դասագրքերում, և երիտասարդները ժամանակակից ստեղծագործողներին չեն ճանաչում, որովհետև հղկված ռազմավարություն կարծես թե չկա ԿԳՄՍ նախարարության կողմից, կամ կա, բայց ուշանում է, չգիտեմ, բայց կխնդրեմ այդ հանգամանքին ուշադրություն դարձնեք, մի քանի ընկերներ ունեմ Facebook-ում, ովքեր որ շատ լավ ստեղծագործում են, օրինակ Գորալիստը, Լիլի Շաքրին, հիմա Լիլի Շաքրինի գրածներից մեկը կկարդամ ձեզ, 20 ժամ առաջ է հրապարակել. Ես ներում եմ մարդուկներին, ովքեր հմուտ սողալ գիտեն, ովքեր լացով մուրալ գիտեն, շահի առաջ դողալ գիտեն, ես ներում եմ խղճուկներին, ովքեր էժան ծախվել գիտեն, ցուցադրական լացել գիտեն, շաբաշի տակ պարել գիտեն, ներում եմ այն ծնողներին, ովքեր մտքով ողբալ գիտեն, ովքեր բալին լքել գիտեն, նաև ծախել, թաղել գիտեն, զավակներին, ովքեր դեռ ոչինչ չգիտեն, ընկերներին, ովքեր կծնել ստել գիտեն, այն սերերին, ովքեր հմուտ խաղալ գիտեն, այն տերերին, ովքեր աստծուց անտեղյակ են, այն սրբերին, ովքեր մեղքը գովել գիտեն, և լրբերին, ովքեր սերը պղծել գիտեն, առնետներին, ովքեր միայն լքել գիտեն, կռնատներին, ովքեր գրպան մտնել գիտեն, այն ծույլերին, ովքեր զուր բախտը կանիցեն, և թույլերին, ովքեր սուտը կմեծարեն, այն քույրերին, որ համոզիչ կվկայեն, և քույրերին, ովքեր անարցուն կարտասվեն, անճարներին, ովքեր իբր
բան չգիտեն, հանճարներին, ովքեր միայն խոսել գիտեն, գորոզներին, որ կտները վեր կցցեն, հպարտներին, ովքեր տնից տուն կմտնեն, եւ վերջապես այն դևերին, ովքեր հոգի կրծել գիտեն, ու փողոցի այն շներին, որ անիմաստ հաչալ գիտեն։ Ես ներում եմ, միշտ եմ ներում, ամենքին իր ժամանակին, միայն ինքս ինձ չեմ ներում, որ ներում եմ այս բոլորին։ Եթերում ազատ շփումներ, կհանդիպենք։